Միքայել Նալբանդյան, ազատություն. Ազատ աստվածն այն օրից, երբ հաճեցավ շունչ փչել, իմ հողանյութ շինվածքին կենդանություն պարգևել, ես անբարբար մի մանուկ երկու ձեռքս պարզեցի և իմ անզոր թևերով ազատություն գրկեցի. Մինչ գիշերը անհանգիստ օրորոցում կապկապած, լալիս էի անդադար մորս քունը խանգարած, խնդրում էի նորանից բազուկները սարցակե, ես այն նորից ուխտեցի ազատությունը սիրել. Թոթով լեզվիս մինչ կապերը արձակվեցան, բացվեցան, մինչ ծնողքս իմ ձայնից խնդացին ու բերկրացան, նախքին խոսքն, որ ասացի, չեր հայր կամ մայր կամ այլ ինչ, ազատություն դուրս թռավ իմ մանկական բերանից. Ազատություն ինձ կրկնեց ճակատագիրը վերևից, ազատության դու զինվոր կամիս գրվել այսօրից. Օ, փշոտ է ճանապարհդ, քեզ շատ փորձանք կսպասե, ազատություն սիրողին այս աշխարհը խիստ նեղ է. Ազատություն, գոչեցի, թող որոտա իմ գլխին, փայլակ, կայծակ, ուր, երկաթ, թող դավ դնե թշնամին, ես մինչ իմ մահ կաղկաղան, մինչև անարգ մահություն, պիտի գոռամ, պիտի կրկնեմ անդադար, ազատություն!